Իդեպ մարտի վերջին Հայաստանի նախագահը կարող է այցով մեկնել նաև Սիրիա։ Մարտի 8-ին Սիրիայում Հայաստանի դեսպան Աշակ Փոլադյանը Հալեպում հանդիպել է Հալեպի նահանգապետի եւ հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Քննարկվել են Սերբաստանի Սիրիա կատարելիք պաշտոնական այցի շրջանակում Հալեպ այցելության հետ կապված հարցեր։ Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոğlu-ն նշել է հետևյալը. «Մինչև չտեսնենք, թե ապրիլի 24-ին ինչ է անելու Բարակ Օբաման, Հայաստանի հետ զորավերված արտանագությունների հարցում որևէ քայլ չենք կատարելու»։ Դավութոğlu-ն հանդիպել է Թուրքիայի ազգային մեծ ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի եւ Թուրք-ամերիկյան բարեկամության խմբի հետ, որոնք մեծ ջանքեր էին գործադրել, որ հայկական բանազևը չանցներ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների արտաքին կոմիտեում։ Սաբաս Հերթին պատմել է արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ ազգայնական շարժում կուսակցության Ստամբուլի պատգամավոր Միթհատ Մելենը։ Այս պրոցեսում մեր հետագա անելիքն է նախազգուշական ճնշում բանակցել։ Հետո կտեսնենք, թե ապրիլի 24-ին ինչ է անելու Օբաման։ Արտանագությունները օրակարգ բերելը մեր հանձնաժողովի լիազորությունների մեջ է։ Կտեսնենք, զնահատենք։ Հնարավոր չենք համարում, որ մինչև ապրիլի 24-ը այն մտնի օրակարգ։ Դավութոğlu-ն նաև նշել է. «Շատ գնահատելի է, որ մեր մեջլիսը այս հարցում միաձայն է, իշխանություն թե ընդդիմություն միասին ենք պայքարում. Ցանկանում եմ, որ այս միասնությունը շարունակվի նաև հետագա գործընթացում»։ Նշեմ նաև, որ հետաձգվել է մարտի 19-ին Միացյալ Նահանգներ նախանշված Թուրքիայի առևտրի նախարարի այցը, Գրգինի պատասխան Միացյալ Նահանգների կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի հայկական բանազևի ընդունման։